Պարոն Սեֆիլյան, այսօր ձեզ կանչել էին հարցաքննության քննչական կոմիտե հոկտեմբերի 27-ի գործի անջատված մասի շրջանակներում։ Ինչ նոր հանգամանք է ի հայտ եկել այս մասով, որ ձեզ կանչել են կրկին հարցաքննության։ Այսինքն մեր դիտարկմամբ ոչ մի նոր հանգամանք, պարզ էր, որ հրավիրելու առիթը ինչն էր, հա, բոլորս հիշում ենք, որ ժամանակ առաջ Սամվել Բաբայանի կողմից մի անհեթեթ ինչ որ տեղեկությունը շրջանառության մեջ որ դրվել էր, հետո Քոչարյան Անդրանիկ կոչեցյալը դա ամենաբարձր, այսպես ասած, ամբիոններից հնչեցրեցին, եւ դրանից հետո տեղի ունեցավ, այն ինչ տեղի ունեցավ։ Որպեսզի ավելի հասկանալի լինի, Սամվել Բաբայանը ասել է, որ հոկտեմբերի 27-ի այդ ոճրագործությունից հետո դուք զանգահարել եք իրեն եւ մանրամասներ եք ներկայացրել ոճրագործությունից, ասել եք, որ սպանված է ինչ-որ մի անձ եւ այլն, ինչ է տեղի ունեցել, դուք իսկապես հոկտեմբերի 27-ի օրը զանգահարել եք Սամվել Բաբայանին։ Նախ իմ տարակուսանքը այն էր, որ ասեն, երբ Բաբայանը այդ միտքը դրեց շրջանառության մեջ, իմ մոտ հարց ծագեց, թե ինչու 25 տարի հետո նոր ինչ որ բան են հիշել, այն դեպքում, երբ ինձ օրին հարցաքննել են մանրամասն եւ բնականաբար այդ օրերին ես ինչ իմացել եմ, բարձրաձայնել եմ, որպեսզի, հա, օգնողի դերում լինենք, այսպես ասած, ընդհանուր այդ գործին։ Թե ինչու 25 տարի հետո այսպիսի անհեթեթ միտք դնում են շրջանառության մեջ եւ այսօր, երբ կանչում են հարցաքննության, նաեւ այնտեղ եւս մենք որևէ ապացույցի այդ տեղեկության հետ կապված չնկատեցինք։ Ինչ ասեմ, հավանաբար այս ամենը հերթական մեր ուժի նկատմամբ սևացնելու, հրեշացնելու միտում ունի, որին մենք ականատեսն ենք արդեն 20 տարուց ավել է։ Դուք զանգահարել եք հոկտեմբերի 27-ին Անշուշտ, անշուշտ, եւ այդ խոսակցություն, այսինքն ձայնագրությունը, սղագրությունը առավել եւս, եւ ես վստահ եմ, որ այդ ամեն ինչը գործին գցված է։ Թող այստեղ Քոչարյան Անդրանիկը նույնիսկ տեղյակ էլ չէր, որ 25 տարի առաջ ես հարցաքննվել եմ։ Այսինքն տնային աշխատանքը Քոչարյան կոչեցյալը այդպես էլ չի կատարել, էլի։ Գոնե տնային աշխատանքը նորմալ կատարեր։ Քանի որ հենց այդ զանգի մասով եք ըստ էության դուք այսօր հարցաքննվել, ինչու եք զանգահարել եւ ինչ եք ասել Սամվել Բաբայանին։ Գիտեք ինչ, այդ մանրամասնությունները ես պիտի խնդրեմ նաև լրատվամիջոցներին կամ լրագրողներին, իրենք գտնեն այդ հարցաքննության տեղեկությունները, ես ինչքան հիշում եմ, տարիներ առաջ դա ամբողջությամբ հրապարակված է։ Նաև ձեր հարցաքննությունը։ Նաև իմ հարցաքննություն, մանրամասն, դե կարելի է գտնել եւ այդ սղագրությունները, ով ինչ երբ ասել է, ամեն ինչ կա, որովհետեւ ես հիմա 25 տարի հետո փորձեմ հիշել սկիզբը ով ինչ ասեց, կարող է սխալվեմ, չէ, ճիշտ չի։ Բայց ամեն դեպքում կարող եք հերքել, որ դուք նման բան չեք ասել կամ հաստատել, որ նման բան Ես իմ տրամաբանությունը ինձ հուշում է, որ այդպիսի բան պիտի որ ասած չլինենք, չէ։ Դա անհեթեթություն է։ Եւ մեր նման քաղաքական ուժը, որը անցած 20-25 տարիներին անընդհատ հալածված, քաղաքականապես հալածված վիճակում է եղել եւ թշնամի համակարգը անընդհատ մեր նկատմամբ կոմպրոմատներ է փորձել փնտրել, պեղել, հորինել, եթե այդպիսի բան եղած լիներ, շատ ավելի շուտ կդնեին, չէ, շրջանառության մեջ։ Տրամաբանությունն է ինձ հուշում, ես չեմ հիշում։ Իսկ ինչու էիք զանգահարել հենց այդ օրը, հենց Սամվել Բաբայանին, ինչ նպատակով, ինչ էիք ուզում Հա, դա այդ ամեն ինչի մանրամասնությունը, երբ որ սղագրությունը կամ հարցաքննության բովանդակությունը ձեր ձեռքը կընկնի, մանրամասն կարող եք հրապարակել։ Չեք պարզապես հիշում։ Ես չեմ ուզում այդ մասին 25 տարի առաջվա իմ տված ցուցմունքների մասին որևէ հիշատակում անել, որովհետև 25 տարի անցել առաջ ետ սխալներ չանենք եւ ավելորդ, այսպես ասած, կոզրեր այս թշնամի համակարգից հետ չտանք եւ նորից եմ ասում, մանրամասն այդ ամեն Կարող եք հերքել գոնե, պարոն Սեֆիլյան, Ինչը։ Որ այն բառ, ես չեմ ուզում ուղղակի մեջ բերել այն ինչ որ հրապարակեց։ Այո, ես ասում եմ, անհեթեթ է, ես դա միջայլոց մեկ ամիս առաջ, այս մի քանի շաբաթ առաջ TikTok-ով եւ ինչ որ հարթակում հրավիրված էի, այնտեղ եւս այս հարցը հնչեց։ ես ինչպես հիմա այժմ ասում եմ, նաև այնտեղ ասեցի, որ դա անհեթեթություն է։ Այսինքն դուք նման բառակապակցություն Ես, այո, այո։ Այն ինչ վերագրում է ձեզ Սամվել Բաբայանը, Այո, անհեթեթություն է, կեղծիք է։ Իսկ ինչու է այդ դեպքում ձեր կարծիքով Սամվել Բաբայանը այդպիսի բառակապակցություն վերագրում ձեզ։ Ինչ ասեմ, ինչպիսի ժամանակներ ենք ապրում, այսօրվա վարչախումբը, որը կլաններից է բաղկացած, կարող ենք ենթադրություններ անել այնտեղ, ինչ որ ամեն մի կլանի շահերը արդյոք ինչ է, ասենք պիտի ընկնենք ենթադրությունների շարքը, բայց մեծ հաշվով, ինչպես ասեցի, սա պիտի դիտարկել, որ մեր քաղաքական ուժի նկատմամբ որպես հալածանք, այն իմաստով սևացնելու նպատակով։ Հիմա Եվ ես չեմ բացառում, որ այս ամեն ինչը, որ քանի որ նաև անմակարդակ մարդկանց հետ գործ ունենք, եւ ինտելեկտի իմաստով եւ բազմաթիվ, այդ ամբողջ վարչախումբի մասին է խոսքը, սրանք նաև ինչ որ բաներ որ հորինում են, մերթ ընդ մերթ իրենք իրենց հորինած թակարդների մեջ իրենք են ընկնում։ Հավանաբար այս դեպքը այդ դեպքերից մեկը պիտի լինի։ Իսկ Սամվել Բաբայանը ինչու պետք է ձեզ ուզենա սևացնել։ Դա պետք է այդ հարցը ուղղել նրան։ Կարծում եք Սամվել Բաբայանի նախաձեռնությունն էր այդ հայտարարությամբ Ես ասեցի ընդհանուր իմ ենթադրությունը ինչ է, իսկ ուղիղ հարցերը խնդրեմ։ Պարոն Սեֆիլյան, Սամվել Բաբայանի այդ հայտարարությունից հետո խորհրդարանական հանձնաժողովի նախագահ Անդրանիկ Քոչյանը, Պաշտպանության եւ անվտանգության հանձնաժողովի նախագահ այս հարցը բարձրացրեց, դատախազին ուղղեց, որ այսպիսի հայտարարություն է արել, որ Ժիրայր Սեֆիլյանը զանգահարել է Սամվել Բաբայանին եւ այդ արտահայտությունն արել է, որը թերևս վերագրվում է Վազգեն Սարգսյանին, որից հետո արդեն ձեզ կանչում են հարցաքննության։ Դուք կարծում եք անմիջական կապ կա Անդրանիկ Քոչարյանի դատախազին այդ ուղղված հարցի եւ այսօրվա ձեր Անշուշտ, անշուշտ ուղիղ կապ կա Բաբայանի հայտարարության, Քոչարյան Անդրանիկի մեջբերման խորհրդարանում Բաբայանի խոսքը, անշուշտ առիթը ասեցինք, որ այսօր ինձ հրավիրելու քննության առիթը եղել է այդ հայտարարությունը։ Իսկ հարցաքննությունը երկար տևեց։ Չէ, երկար չի տևել, ինչքան հիշում եմ 30 քանի րոպե է տևել, ձևական բնույթ կրող։ Միայն հեռախոսազանգի մասով էին ձեզ հարցեր ուղղում, պարոն Սեֆիլյան։ Ընդհանուր, պարզ է, որ մեկ հարց պիտի չտային, բեմականացումը պիտի իր կանոնները ունի, ինչպես ասում են։ Չէ, անհեթեթ վիճակ։ Այսինքն, բայց միայն հոկտեմբերի 27-ի Այո, շրջանակներում, այո, այո, ինչ որ հարցեր։ Այնտեղ եւս ես հուշեցի, որ խնդրեմ իմ տված ցուցմունքները 25 տարի առաջվա թող բացեն եւ ուսումնասիրեն։ Այսինքն դուք որևէ հայտարարություն չեք արել։ Ոչ։ Ցուցմունք չեք տվել, ըստ Ինչ, հա, մոտավորապես այս ինչպես որ խոսում ենք։ Իսկ եթե կարող եք վերհիշել, ինչ հարցեր էին տալիս բացի այդ հեռախոսազանգից Սամվել Բաբայանին կատարված։ Նշանակալի բան չկար, ասեմ ձեզ, ինչ որ ձևական Նայիրի Հունանյանի հետ ձեր ունեցած կապի եւ այլնի մասին հարցեր տվել են։ Հա, վստահաբար նույնանման ինչ որ բաներ, որոնց հիմնականում հավանաբար ես պատասխանել եմ, պետք է հին իմ տված ցուցմունքները ի հայտ բերել եւ այնտեղ այդ բոլորի պատասխանները ստանալ։ Ես որևէ նոր բան չեմ ասել, որովհետեւ որևէ նոր բան 25 տարվա մեջ չեմ իմացել, որ ասեմ։ Իսկ դուք բացահայտված համարում եք հոկտեմբերի։ Ոչ, ոչ, ես կարծում եմ, որ հայ ժողովրդի բացարձակ մեծամասնությունը, մենք գիտենք նաև ինչու, այդ մասին եւս այդտեղ ես ասել եմ, խոսել եմ, հայտարարել եմ, որ Քննչականում, անշուշտ, հա, բոլոր վարչակազմերը, վարչախմբերը մեր երկրի ես համարում եմ, համարել եմ եւ համարում եմ գաղութատիրական, հա, գաղութատիրոջ կողմից նշանակված վարչակազմ, ադմինիստրացիա, ինչպես ասում են, եւ բոլորի ժամանակ այս գործը կոծկվել է եւ շարունակվում է կոծկված մնալ։ Այս գործը կբացահայտվի Կազմակերպիչների մասով դուք նկատի ունեք։ Ամբողջ իրականությունը կոծկված է մնացել, բնականաբար, եւ այս գործը կբացահայտվի, երբ որ Հայաստանում ազգային իշխանություններ կլինեն։ Եւ հուսով եմ, որ հեռու չի այն օրը, որ Հայաստանում վերջապես ձևավորվելու է ազգային գլուխ։ Իսկ ի՞նչն էր խանգարում Նիկոլ Փաշինյանի իշխանությանը բացահայտել, եթե նախորդ իշխանություններին այդ մեղադրանքները Ուրեմն, տեսակի հնչեցվում էին։ Չէ, ես քիչ առաջ ասեցի, ես գնահատականս տվեցի, ներկաների գնահատականը տվեցի, ինչպես նախկինների, ոչ մի տարբերություն գաղութատիրական իրենց գործունեության, տրամաբանության մեջ, ոչ մի տարբերություն։ Դուք նկատի ունեք Ռուսաստանի՞։ Այո, այո, տակավին շարունակվում է մեր երկիրը մեծամասամբ կառավարվել Մոսկվայի կողմից, անշուշտ Ռուսաստանը թույլ չի տալիս, որպեսզի այս գործը բացահայտվի, ճիշտ եմ ձեզ։ Մինչև մեր երկիրը չազատագրվի եւ ազգային իշխանություններ չձևավորվեն, այս գործը չի բացահայտվի։ Որովհետև Մոսկվան թույլ չի տալիս ձեր համոզմամբ։ Դա արդեն տրամաբանորեն դուք պատասխանում եք։ Հարցնում եմ։ Եվ պատասխանում։ Ես էլ համաձայն լինում ձեր պատասխանին։ Պարզ է, դուք ասում եք, որ փաստորեն այս ամբողջ հարցաքննությունը նախապես կազմակերպվել է Սամվել Բաբայանի այդ հարցազրույցով, այնուհետև Անդրանիկ Քոչարյանի կողմից խորհրդարանում դատախազին ուղղված հարցով, որին էլ հետևել է արդեն ձեր հարցաքննությունը։ Ինչու ձեր կարծիքով հանկարծ հիշեցին հոկտեմբերի 27-ը, ինչու հանկարծ հիշեցին հենց ձեր դրվագը այստեղ։ Ինչ արած, այո, վերջի ամիսներին մեր նկատմամբ, հա, տարաբնույթ անհեթեթ զրպարտանքներ, սևացման ինչ որ կեղծ տեղեկություններ, սա վերջին ժամանակները սաստկացել է։ Այս ընդհանուրը հավանաբար ժամանակային դիտարկում եթե կատարենք, ինչպիսի ժամանակներում ենք գտնվում, հավանաբար ընտրությունների շեմին ենք, նաև մենք նաև քանի որ տեղեկություն ունենք, որ եւ իշխանությունները եւ Մոսկվաներում ունեն իրենք տեղեկություն եւ այն կարծիքին են, որ մենք մեր քաղաքական ուժը անցողիկ ուժ է, հավանաբար խնդիր են դրել մինչեւ ընտրությունները հնարավորինս մեզ վարկաբեկել իրենց խելքով, բայց չի բացառվում, որ այս ամեն ինչը, ինչպես ասում են, մերթ ընդ մերթ սև PR եւս PR է։ Այսինքն նպատակը ձեր համոզմամբ ուղղակի ձեր դեմ արշավ սկսելն է։ Այո, հնարավորինս սևացնելը, հրեշացնելը, որը 25 տարի է այս ամեն ինչի մեջ ենք։ Նոր բան չկա։ Պարոն Սեֆիլյան, դատելով այսօրվա հարցաքննությունից, ձեր համոզմամբ վկայի կարգավիճակով ձեզ էլի կարող են հրավիրել եւ հնարավոր է, որ վկայի կարգավիճակը փոխվի, թե ոչ։ Չեմ կարծում, որ կարգավիճակ կփոխվի, եթե նոր կեղծիքներ չդրվեն շրջանառության մեջ, նոր կեղծ հայտարարություն եթե չլինի, ես չեմ կարծում, որ նորից ինձ կհրավիրեն։ Իսկ այդ միակ ձայնագրությունն է, միայն դուք Սամվել Բաբայանին եք այդ օրը զանգահարել, թե այլ անձանց նույնպես զանգահարել եք հոկտեմբերի 27-ին։ Այդ ամեն ինչի մասին պետք է գտնել, որը հրապարակված է, հավանաբար մենք նույնպես եկողորեն կորոնենք, կգտնենք, իմ հարցաքննության բովանդակությունը ամբողջությամբ կտանենք շրջանառության մեջ։ Ում եք զանգահարել այդ օրը, ինչ եք Ամբողջ հետաքրքրող հարցերը բոլորիս, վստահ եմ, որ այնտեղ կա։ Առայժմ այդ օրվա մասին դուք ոչ մի Ես չեմ ուզում, որովհետև 25 տարի է անցել, չեմ ուզում ոչ մի ստորագետ սխալվել։